հոգնել են քաղաքական լարվածությունից, անկեղծ ասած, ոչ թե չեն հոգնել, զզվել են։ 2018 թվականին քաղաքացի Փաշինյան Նիկոլը Հայաստանում իշխանություն չի վերցրել, իրեն հանձնել են այդ իշխանությունը։ Մեր անվտանգության երաշխավորը, միակ երկիր աշխարհում, որ որևէ կերպ հետաքրքրված էր Հայաստան պետության գոյության օրակարգի մեջ, դա եղել է Ռուսաստանը։ Ինչքան կարելի է։ Եթե չեք ուզում պետություն ունենալ, եկեք որոշում կայացնենք, ու կամ կայացրեք ավելի շատ, այդպես ճիշտ է, առանց այս երեսպաշտության, կեղծավորության, հասկանեք ինչ ենք անում, հա։ Միակ խնդիրը օրակարգը պետք է լինի կոնկրետ անձից ազատվել։ Բարձրաց իրավունք թիվի տաղավարում հրընկալել են Երևանի պետական համալսարանի քաղաքագիտության ամբիոնի դասախոս, քաղաքական գիտությունների դոցենտ Ալեն Ղևոնդյանի շնորհակալություն պարոն Ղևոնդյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Ղևոնդյան, ըստ էության, դիմությունը հրաժարվեց խորհրդարանական իր բաղեցրած պաշտոններից և փաստացի մի իրավիճակ է ստեղծվել, որ այլևս ընդդիմությունը որևէ կերպ փաստորեն խորհրդարանում ներկայացված չէ։ Ի վերջո ունենք այսօր քաղաքական ճգնաժամ, խորհրդարանական ճգնաժամ, թե ընդհանրապես երկրում է ճգնաժամ։ Երևի վերջից գանք, երկրում ճգնաժամը կա եւ այդ ճգնաժամը ինստիտուցիոնալ բնույթ ունի եւ ճգնաժամը միայն քաղաքական պետական ճգնաժամի բնորոշում չի որ ունի, այլ ունի նաեւ հանրային հարաբերությունների ճգնաժամ։ Ինչ վերաբերում է խորհրդարանական ընդդիմությանը, ապա ընդդիմությունը չի հրաժարվել իրենց, այսպես ասած, պաշտոններից, ամեն ինչ սկսեց նրանից, երբ որ Իշխան Սաղաթելյանին եւ Այո Հակոբյանին համապատասխանաբար փոխոսնակի պաշտոնից եւ տնտեսական հանձնաժողովի նախագահի պաշտոնից զրկեցին, հապա հետագայում տեղի ունեցավ որոշակի այսպես ալիքային գործընթաց, այսպես բոյկոտի տեսքով, մերժողականության տեսքով, որը քաղաքական տեխնոլոգիայի կողմից շատ նորմալ ռեակցիա է, այսպես ընդդիմությանը իշխանության կողմից վերաբերմունքինի պատասխան։ Մի շարք դիմադիր գործիչներ հրաժարվեցին տարբեր հանձնաժողովներում իրենց կարգավիճակներից, փոխնախագահներ, նախագահներ եւ այլն։ Պետք է արձանագրել հետեւյալը, որ դա իհարկե խորհրդարանական ճգնաժամի ակնհայտ, այսպես իրավական դրսևորում է։ Խորհրդարանական ճգնաժամը մենք ունենք արդեն ամիսներ շարունակ, երբ որ ազգային ժողովի խորհրդարանական խմբակցությունը դիմադիր հայտարարեց, որ իրենք այնտեղ այլևս անալիք չունեն, որովհետեւ բոլոր գործիքները սպառվել են, այսինքն այն նպատակները, որոնց համար իրենք այդտեղ հայտնվել են եւ պետք է պայքարեն եւ պայքարում են այս կամ այն, այսպես հաջողությամբ կամ պակաս հաջողությամբ, հա, այլևս սպառել են իրենց։ Հետեւաբար պետք է դուրս գալ փողոց։ Փողոցային քաղաքական պայքարը ցույց տվեց թե դրական, թե բացասական ինդիկատորներ, այսինքն մենք մեծ հաշվով հետագայում ավելի շատ հասկանանք, դա ավելի դրական պրոցեսը ընդհանուր երկրում, երկրի այսպես պետական ազգային գործող իշխանությունների դեմ պայքարի ընդհանուր կոնտեքստում, դրական առումով, թե ավելի շատ բացասական առումով, որտեղ պրիզմա պետք է լայն նայել, որովհետև ակնհայտ է, որ այդ փողոցային պայքարը հասարակության ինչ-որ շրջանակների մոտ իհարկե ոգևորություն առաջացրեց, բայց հետագայում քաղաքական մենեջմենտի ամենատարբեր դրսևորումը, այդ նաև թերացումների, ակնհայտ թերացումների արդյունքում մենք ունեցանք որոշակի այսպես պայքարի էմոցիայի եւ մոտիվացիայի պարփոփ հասարակական շրջանակներում։ Ինչ է տեղի ունենում այսօր, մենք այսօր ունենք, ու կարծում եմ արդեն ունենք համանրական ճգնաժամ, որովհետեւ եթե հանկարծ ընդդիմությունը որոշի, որ մանդատները պետք է վայր դնեն, որովհետեւ փաստացիորեն ստացվում էպես, որ այդ մանդատները տեսակարար կշիրջունեն կիրառականության տեսանկյունից, այսինքն բավական բարդ է լինելու, եթե դու դուրս ես եկել փողոց քաղաքական պայքարի, հետո վերադառնալ ազգային ժողով, ես չեմ կարծում, որ կվերադառնան իհարկե։ Մենք, այսպես դեռ 2018 թվականին ես ասում, մենք մտել ենք ակտիվ եւ անդադար տուրբուլենտության փուլ, այսինքն անկայունության անընդհատ, այսպես ցիկլներ են սկսելու։ Անդորը մտան կամիցան ցիկլերը ոչ միայն ազգային ժողովում են լինելու բնականաբար, մենք ունենք կառավարություն, մենք ունենք ամբողջ երկրում այսպիսի ցիկլեր, այսինքն դա բնորոշ է մեր անվտանգության համակարգին, մեր արտաքին քաղաքականությանը, որը փաստացիորեն գոյություն ունի հասարակական սոցիալական ապահովության ոլորտին, մարդկանց հոգեբանական վարքին եւ այլն, այսինքն այդ ամենի արտացոլում իհարկե ազգային ժողովում պետք է այս կամ այն կերպ դրսևորվի, որ վերջի վերջո իբր մենք պարլամենտական երկիր ենք, որտեղ քաղաքական կուսակցությունների կայացվածության մասով կարելի է այսպես խիստ
այսպես թերահավատ դատողություն էր հայտնել, բայց մենք այս պահին տարաբնույթ ճգնաժամերի հատման կետում ենք, որը հանգելու է ինստիտուցիոնալ ճգնաժամը։ Տեսեք, ընդդիմադիր պատգամավորներն ասում են, որ այդ մանդատները դեռ մեզ պետք են, որովհետև մենք մեր օրակարգով կարող ենք վերադառնալ խորհրդարան, և նաև, այսպես ասած, կարծիք կա, որ այդ մանդատներով մենք կարողանանք Նիկոլ Փաշինյանի իմպիչմենթի հարցը բարձրացնել։ Որքանով է սա, այսպես ասած, համարում, որ կարող է, հա, ինչ-որ դրական արդյունք ունենալ կամ հույսեր կապել դրա հետ։ Ձեռնպահ կմնա իմպիչմենթ բառը օգտագործել, որովհետև իմպիչմենթը դա process է, որը արդյունաբերական երկու կարևոր հանգամանք պետք է ենթադրի՝ խորհրդարանական մեծամասնություն, և պետք է լինի գործող վարչապետի կամ ցանկացած ինչ-որ մեկին, ով ումից փորձում են, այսպես ասած, ազատվել քաղաքականապես, այլընտրանք։ Այսինքն իմպիչմենթը դա միայն պաշտոնազրկումը չի, դա այլընտրանքային տեխնացուի առաջադրումն ու հաստատումն է։ Այսինքն մենք եթե այսպես հստակ նայում ենք, շատ պարզ, գործող ընդդիմությունը չունի մեծամասնության ազգային ժողովում, բնականաբար, այն փոքրամասնություն, դրա համար էլ մեծ հաշվով դուրս եկավ փողոց, հա, և արդյոք ունի տեխնացու վարչապետի, հա, որովհետև եթե մենք նայում ենք վերջին ամիսներին տեղի ունեցող process-ները, վարչապետի տեխնացուի թեման բավական հետևականորեն նրանք փորձում էին շրջանցել, և դա հասկանալի է, ինչ են փորձում շրջանցել, որովհետև մեծ հաշվով իրենք հրճակում էին, որ պայքարը քաղաքական դա անձի կամ վարչապետի պաշտոնի աթոռի հետ չի կապված, այլ պետական ազգային այս փուլին դիմագրավելու հետ է կապված։ Շարժման անունը դիմադրության շարժում հենց այնպես չէր համանային դեպս, ենթադրում եմ, որ որոշված։ Կարծում եմ, այս process-ը նու գոնե ընդդիմության մասով կհանգի ինչ-որ մի կետի, որ իրենք մարտավարությունը հաստատ կփոխեն, եթե դու չունես քաղաքական ռեսուրս ազգային ժողովում եւ իրավական առումով քվերների մասով դու որևէ process չես կարող նախաձեռնել, առավելևս այդ process-ը առաջ տանել եւ ցանկալի արդյունք ունենալ։ Կարծում եմ այդ մանդատների, նաև այդ մանդատների շուրջ կա նաև հանրային որոշակի ընդդիմադիր շրջանակների ճնշում ընդդիմության նկատամբ։ Ես հասկանում եմ, ինչ են պահում են իմաստով, որ կարող է ինչ-որ մի իրավիճակում հնարավոր լինի ճնշում գործադրել գործող թիմի վրա, այսինքն ԿՊ-ի մի շարք այսպես պատգամավորական շրջանակների նկատմամբ, և կարողանան երկիրը այս ճգնաժամից հանելու այլընտրանքային ուղիներ ստեղծել, այսինքն դա որպես գործիք է պահում, ոչ որպես իրենց ենթադրում, ոչ որպես իրենց երազանքների ինչ-որ մանդատ կամ կարգավիճակ, ամենևին չեմ կարծում, որ ընդդիմադիրները հաճույք են ստանում այն ազգային ժողովում հայտնվելով, ինչում իրենք հայտնվել են, այսպես քաղաքական իրականության այսպես պլանավորման արդյունքում այն ինչ-որ տեղի ունեցավ, հա։ Ես կարծում եմ, որ այդ շրջանակումը գոնե, բայց պետք է հասկանալ, որ այդ միջակայքն էլ որոշակի սկիզբ ու վերջ պետք է ունենա, այսինքն եթե դու հասկանում ես, որ այդ process-ը շատ հեռու է եւ միգուցե անհավանական է լինելու, որ դու կարողանաս մեծամասնության պատգամավորների հետ որոշակի գործողություններ իրականացնել, գաղափարական խարոշական կամ այլ բնույթի փակագծեր չբացեմ, պետք է հասկանաս, որ եթե շատ երկարաձգվում, դու պետք է այնուամենայնիվ ինչ-որ ավելի կտրուկ քայլեր անես, այդ թվում նաև այսպես ինստիտուցիոնալ ճգնաժամի տեսանկյունից, որտեղ մանդատ դնելու արդյունքում չեն կարող մյուս այսպես կուսակցությունները, ովքեր 4-րդ, 5-րդ, 6-րդ տեղ են գրավել, չեն կարող գանձ զբաղեցնել գործող ընդդիմության քվերները։ Դա ուղղակի ակնհայտ եւ բացարձակ հակասահմանադրական գործողություն կլինի։ Ստացվում է, ով էր ճիշտ, Արթուր Ղազինյանն ու Արթուր Վանեցյանը, ովքեր բարձրացրեցին մանդատները, թե նացիալ, այսպես ասած, ընդդիմադիր պատգամավորները, ովքեր դեռ պահում են այդ մանդատները, ինչ որ այստեղ կարծեմ ճիշտ եւ սխալ լինելու օրակարգ չկա, ամեն մեկը քաղաքականություն մտնում է իր նպատակադրումներով, հա։ Վանեցյան Արտուրը կոնկրետ որոշել էր, որ իր նորաստեղծ կուսակցության պետք է այդպեսի կտրուկ քայլեր անի, բավական այսպես սակավ ռեսուրս ունեցող նորահայտ քաղաքական ուժեր, իհարկե դաշինք ստեղծեցին, պատիվ ունեմ, անունը դրեցին, հիմա այդ մարդու քաղաքական պատկերացումն ու քաղաքական վարքը այդպեսի էր, այսինքն ինքը ասաց, ես քայլ եմ անելու, եթե դա չստացվի, ես հետ չեմ գնալու, դա շատ անձնական մոտիվացիայի հետ էր կապված։ Ինչ վերաբերում է Ղազինյան Արթուրին, կարծում եմ, եթե նրա գրառումները նրա հանրային խոսքին հետևում են, ապա ինքը ամենուրին, այսինքն կոնկրետ մուտքը քաղաքականություն հիմնավորում են իրականությամբ, որ Հայաստանում կա դավաճանական ռեժիմ, որը պետք է իրավական պատասխանատվության ենթարկվել, իրավական պատասխանատվության գործիքներից մեկ ազգային ժողովում հայտնվելն է, ինչ որ process ձեռնարկելը կստացվի, շատ լավ է, չի ստացվի, պետք է ինչ-որ քայլեր ձեռնարկել, այդ քայլերից մեկն էլ մանդատ վայր դնելն է։ Այսինքն ամեն մեկ ինքն է որոշում քաղաքական պայքարի ուղին։
ինչ ուղով են գնալու կամ հետագայում այդ ուղին ինչ տրանսֆորմացիաներ ա ունենալու։ Հիմա Ուղաբանեցյան Արտուրը վայր դրեց մանդատը, որոշեց ինչ-որ պայքարի այլ այսպես ֆորմատ, ես երկե չեմ ուզում հասկանալ, սպասելով չտեսանք այդ նոր պայքարը ինչ դեպքում է։ Նա պետք է հասկանալ, որ այդ պայքարը հեշտ չի լինելու այս քաղաքական ապաթիայի մեջ, մարդիկ հոգնել են քաղաքական լարվածությունից, անկեղծ ասած ոչ թե չեն ուղղել, զզվել են, որովհետև հասարակության իմունիտետը շատ է մաշվել։ Գումարած իշխանությունը գերկենտրոնացրել է ուժային ռեսուրսները վարչական բոլոր օղակներում, հետևաբար այդ պայքարը հեշտ չի լինելու։ Եվ մի այստեղ կարևոր բանն էլ, դուք նշեցիք ջահաշտներից ջուր կտրես, պետք է հաշվի առնել, որ ունենք են ինչ որ ունենք, լավն են, վատն են, այս էլ պայքարի դաշտը ազատ է, ես ուրեմն եք երկի փաստաբանը չեմ, բայց պետք է հասկանալ, որ քաղաքական պայքարը այդպես է, անշնորհակալ գործ է, մեզանում շատ հաճախ կամ մեծ ակնկալիք, որ արդյունքները լինելու են շատ արագ եւ միանգամից, այդպես ոչ չի լինելու։ Այլ նաեւ քաղաքացի Փաշինյան Նիկոլը քանի տարի էր պայքարում իշխանության գալու համար, տասնյակ տարիներ, այսինքն Բակերում ծեծ ուտելով, հայհոյանքներ ստանալով, չգիտեմ, այնտեղ տարբեր տիպի ավտոտնակների վրայով վազելով, գոռալով, ռուպրով, չէ՞։ Հիշում եք, տարիներ շարունակի այդ պրոցեսը էր գործ, այսինքն ինքը որոշել էր ամենայն դեպս կամ իրա փոխարեն որոշել էին, այդպես ավելի ճիշտ է, որ ինքը պետք է քաղաքական որոշակի գողգոթը անցնի, պետք է հմտանա, էփի, ու հետո իրան ասեն մի օր, որ քաղաքացի Փաշինյան Նիկոլ, դուք այլևս Հայաստանի վարչապետ պետք է լինեք, այնպես որ պատրաստվեք հեղափոխություն կոչվող օպերացիայի գլխավոր դերակատար լինելու։ Հիմա մեր նշած անձինք այլ ճանապարհ են դրել, ամեն մեկը իր քաղաքական օրակարգով, պետք է հասկանան, որ քաղաքականությունը նաև ֆինանսական առումով շատ թանկ հաճույք է, իսկան այդ մեդիա կոնտենտը, այդ հարթակները, այդ հանդիպումները, այդ ամենը գումար է, իսկան եւ այսօրվա այդ հավատի պակասը, զանգվածային հավատի պակասը, բոլոր քաղաքական միավորներին, ովքեր փորձում են ստարտ անել, բավական բարդ իրավիճակ է դնում, իսկան մարդիկ փորձում են շուտ իրավիճակ փոխեն, բայց այսպես այնքան դժվար է, որովհետև պիտակավորումներն են շատ, ասում են հերթականը գալու է, բոլորիս խափի գնա եւ այլն։ Հետեւաբար իրանց կարգավիճակը նախանձելի չի, բայց նաեւ այդ իրանց վճռականությունը, որ որոշում են ինչ-որ պրոցես սկսել, իհարկե եթե կսկսեն, եթե հեկուզ անհրաժեշտ արդյունքի ինչ ասեն, դա իսկին կարծիքով նորմալ է, որտեղ մեր քաղաքական դաշտը դեգեներատ քաղաքական դաշտ է Հայաստանի Հանրապետությունում, վերջին մեր քաղաքական պատմության մեջ երբեք ընդդիմությունը զուտ իշխանություն չի վերցրել։ Մեզանում միշտ ընդդիմությունը եղել է ընդդիմություն իշխանության մոտ, իսկ աշխատել է ընդդիմություն։ Հիմա իրավիճակը այլ է, հիմա իրավիճակը այլ է, այնպես որ իրանք քաղաքականապես դեռ շատ են եփելու։ Պարոն Ղևոնդյան, գուցե նաև ընդդիմության, այսպես ասած, սկզբունքը այն, հա, պատճառ խնդիրները, որ արդյունքի չեն հասնում, նաև այն է, որ կոնցեպտուալ առումով իրենց առաջարկած այլ ընտրանքը, ծրագրերը եւ այլն հստակ չեն, հա, որովհետեւ նույն նոյեմբերի 9-ի հայտարարության հետ կապված չի նկատվում, թե որն է լինելու սկզբունքային տարբերությունը իրենց առաջարկած կամ արտաքին քաղաքական առումով ինչ ուղղությամբ են գնալու եւ այլն եւ այլն։ Գուցե ավելի պետք է հստակեցնել, քան պարզապես էլի նույն ճանապարհով ինչ 2018-ին, հիմա էլ Նիկոլ Փաշինյանն մերժել։ Ես մի բան, նախ մեթոդաբանությունը պետք է հստակ ֆիքսենք, որ չի կարելի այսօրվա քաղաքականության համար համատության եզը ֆիքսել 2018-ին։ 2018 թվականին քաղաքացի Փաշինյան Նիկոլը Հայաստանում իշխանություն չի վերցրել, իրեն հանձնել են այդ իշխանությունը։ Երբ որ ինքը Գյումրիից մտավ Երևան, իրենց փոքրիկ խմբակում կար առնվազն 150 հոգի, մարդկան էլ չկար։ Ամբողջ Երևանի համայնքներով մանային գալիս, խնդրում էին մարդկանց, որ ցույց տան որևէ մեկը, որևէ արձագանք չեր տալիս։ Հետո կախարդական փայտիկը որոշեց, որ միանգամից ամենատարբեր, այդվում նաև տոնավաճառները, մեծ առևտրի կենտրոնները, խոշոր այսպես տնտեսվարողների ինչ-ինչ գործարաններ եւ առևտրային ցանցեր միանգամից փակվեցին եւ նրանց հրահանգ եղավ։ Բոլորս իշտում ենք հրապարակ բանի, այսպես միտինգի հեղափոխության։ Այսինքն, եթե մենք այդպիսի կազմակերպված միջոցառման հետ այսօրվա իրականությունն ենք համատում, մենք առնվազն որևէ խելամիտ հետևություն չենք ունենա, որտեղ դրանք տարբեր կինոներ են։ Ինչ վերաբերում է այսօրվա օրակարգին, թե ընդդիմությունը ինչ առաջանում, նախ այդ ընդդիմությունը պետք է հասկանանք ովքեր են, հա։ Մենք այսօր ունենք, ասենք, մի 30 հատ կուսակցություն, այդ կուսակցությունում 2.5 հոգի մարդ է։ Մեր բարձ բնի մասով 2.5 հոգի մարդ է։ Կան մարդ կուսակցություններ, ովքեր ցանցերում, մեդիաներում, տարբեր հաղորդումներում ինչ-որ տեքստեր են ասում, բայց եթե փորձեն հանրային ժողովներ կազմակերպել, 4-5 հոգուց ավել մարդ, իսկ այդ հանրային աջակցության էլեմենտը ներքևներում չկա բացառիկ այմ, հա։ Այդ թվում նաև Փաշինյան Նիկոլ ժամանակ էր բացակայում։
իրենց միտինգները կազմակերպել էին, այսինքն չեմ ուզում կազմակերպությունների անունները ասեմ, իսկ թե դուք էլ բավական լավ գիտեք, որ ասենք 5000 հոգով բոլորը իջան միանգամից միտինգի ու Նիկոլի 150 հոգին դարձավ 5000, 10000, հետո 30000։ Հիմա ինչ օրակարգ պետք է առաջարկի ընդդիմությունից։ Օրակարգը հստակ է, այսինքն կա կոնկրետ անձ, կա կոնկրետ թիմ, որի խնդիրը Հայաստանի պետականազրկումն է, թուրքական վիլայեթ սարքելն է եւ գեոպոլիտիկ տեսանկյունից բոլոր հնարավոր պայմանները ստեղծելն է ամեն գնով ընդ որում, որպեսզի ռուսական ներգրավվածությունը Հայաստանում եւ նաեւ ռեգիոնում այսպես բացակայի, այսպես դուրս մղվի, հա։ Այսինքն ընդ որում դրա համար պատրաստ են գին վճարել, ինչպես Հայաստանի տարածքային ամբողջականության տեսանկյունից, այնպես էլ շատ ռիսկային հեռանկարի տեսանկյունից, ու Թուրքիայի հետ հարաբերությունները, Թուրքիայի հետ հարաբերություն ունեցող այն երկրները, ովքեր խաղաղություն մուրացողի չակերտավոր կարգավիճակում են եղել, այդպիսի չեն եղել հիմնականում, այնպես փորձել են Թուրքերի հետ աշխատել, ու վերջում ցեղասպանվել Սիրիաներ, հա, ինչ տեղի ունեցավ Սիրիայում, Իրաքի հյուսիսում ինչ հետ է կատարվում, հա։ Այսինքն Վրաստանը ինչ է, 75% թուրքական ներգրավվածություն, այսինքն անգամ այդ գնով Հայաստանը գործող իշխանությունները պատրաստ է գնալ ինչ որ պրոցեսների մեջ մտնել եւ արդեն բավականաչափ խորացել այդ պրոցեսների մեջ։ Օրինակ այսօր Իրանի համտանգության խորհրդի քարտուղարն է Հայաստանում, այս Իրանի նման երկիրը, որը գերտերություն ա ռեգիոնալ, ինքը հասկանում է պրոցեսները եւ հասկանում է, որ Հայաստանով խաղում են, հա։ Հիմա անդիմության օրակարգը պետք է լինի այն, որ Հայաստան բառին վերադարձնել պետություն բառը։ Մենք այսօր չունենք պետություն, դասական իմաստով չկա մի կառույց, որը իր քաղաքացիների, իր տարածքի, իր կենցաղարման համար հետևական գործողություն ունենա։ Մենք ունենք իներցիոն պետություն, այսինքն կան ինչ-որ կիսատ-պրատ կառույցներ, թող նաև զինված ուժերի մասն եմ խոսում ես, որոնք այդպես իներցիոն աշխատանք են անում։ Այսինքն մենք օրինակ Վարդենիսի կողմը արդեն 4 շաբաթ զոհ են ունեցել, պաշտպանության նախարարությունը այդ մասին չի խոսում։ Այսինքն մենք ունենք տոտալ դավաճանական, դավադիր գործող քաղաքական խմբակ, որը ֆինանսների եւ տարբեր տիպի կոմպրոմատների միջոցով փորձում է իր քաղաքական կյանքը եւ իշխանությունը, այսպես երկարաձգի, ոչ միայն երկարաձգի, այլ փորձում է ցեմենտի։ Ընդդիմությունը պետք է բանալիներ գտնի եւ այն թույլ կետերը եւ ճիշտ այսպես վիբրացիաների արդյունքում հարվածելով փշրի։ Հիմա կարողանա գտնի, հաջողության կհասնի, չի կարողանա գտնի, չի հասնի։ Մեծ խնդիրը նաեւ ընդդիմության այն է, որ ամեն մեկը իր պայքարով է գնում։ Այսինքն 4.5 հոգի մարդ են ընդհանուր առմամբ, ամեն մեկը իր ճանապարհն է գնում։ Ես ոչ մեկին չեմ միանում, ես ինձանով եմ գնում, դնա։ Արդյունքում ի՞նչ է ստացվում։ Արդյունքում ստացվել է, որ այն ռեսուրսը, որ կոչվում է քաղաքական ռեսուրս, դիմադրություն շարժում, անոն դնենք ուրիշ բան, ու դա միջև այդ պրոցեսն էլ է, չէ՞, այդպես բոլորը իրար ճանապարհն ունեն։ Ու արդյունքում ստացվում է, որ ռեսուրսը այդ ներուժը փոշի անում։ Ես օրինակ կարծում եմ, որ քաղաքական դաշտում այսպես լավ թարմացումների կարիք կա, քաղաքական էլիտայի, նոր քաղաքական էլիտաների կարիք կա, որոնք զերծեն այդ թվում նաև ինչպես քաղաքացիական պոպուլիզմ, այնպես էլ ազգային պոպուլիզմ, որովհետև պետք է հասկանալ, որ ով է ձեր հերոսը, հա, քաղաքացի Նիկոլը, հա, ուզում եք իրանց ավելի պոպուլիստ լինել, այսինքն ինչ օրակարգով եք գալիս, իշխանության օրակարգով եք գալիս, եթե գալիս եք իշխանության օրակարգով, դուք հաջողության չեք հասնելու։ Իդեպ ասեմ, եթե հանկարծ արտաքին, եթե արտահերթ ընտրություններ լինեն, վստահորեն ասեմ այսօր ձեր մոտ ընդիմադիր թևը չի հաղթելու։ Այսինքն նորից վերարտադրելու է Նիկոլ Փաշինյանը, եւ որովհետեւ ունենալու ենք 24-ից ավել վարչապետի թեկնածու, ինչպես նախորդ արտահերտ դրամը, այդ թեման էլ կա, այսինքն մենք կարող ենք տարբեր կետերով նշել պատճառները, որոնք են, բայց չէ, այստեղ ես հիմնական խնդիրը ուրիշ հարցում եմ տեսնում, այսօր կա ուժայինների գերկենտրոնացում 1 անձի ձեռքում, կա վարչական ահռելի, այսպես կազմակերպված ռեսուրս, նրանք լավ արագ սովորեցին։ Երբ որ իրանք անընդհատ մեղադրում էին այսպես կոչված նախկինների, իսկ այդ նախկինները կային, ու այդ նախկինները նաև ընտրությունների հետ կապված բավական այսպես խտրահարույց մեխանիզմներ ունեին, տարիներ շարունակ են ունեցել, չէ՞։ Սրանց մի մասը ուղղակիորեն ներգրավված էր նախկինների ընտրական process-ների մեջ, այսպես որպես տարբեր տիպի ագենտներ, աշխատողներ, հա, ինքնակազմը։ Հիմա կա փող, կա ֆինանսներ ուժայինների տեսքով, կա հասարակական անտարբերություն, այդ իսկ դա նշանակում է, որ որևէ ընտրությունում ընդդիմությունը չի հաղթել։ Այսինքն ուղղակի ընտրությունները կեղծվելու են, տոտալ են կեղծվելու։ Այսինքն եթե մենք խոսում ենք, որ չգիտեմ 2000-ականներին կամ չգիտեմ երբ 90-ականների ընտրությունները են կեղծում, այդ բոլոր ընտրությունները կլինեն շատ թեթև նախավարժանք
այն հնարավոր գեղձիկների բարագայում, որոնք կարող են արտահերտելի ժամանակ լինել։ Բայց արդյոք իրեն իսկապես անպարտելի է զգում իշխանությունը, որովհետև անգամ խորհրդանում, երբ ընդդիմությունը չկա, ոչ մեկ չկա, իրենք իրենց, այսպես ասած, ծրագրերը կարողանում են մեկ կոճակի հարվածով բոլոր օրինագծերը ընդունել եւ այլն, բայց մեկ այլի խոսում են ընդդիմությունից, ընդ որում երեք դուք նշեցիք պաշտպանության նախարարի մասին, ինքն էլ էր, այսպես ասած, ընդդիմադիրների ոչ թե դիմացից, այլ հետևից ուղակի օրեն բամբասում, թե չփորձվեք ռազմական գործիչներին զանգել, էս անել, այն անել, այսինքն այն պատգամավորները, որոնք ըստ էության վերահսկող գործառույթ են իրականացնում, դաժե դա ցույց չեն տալիս, էլի որ իրականացնում։ Այդ վարկը շատ կանխատեսելի ու հասկանալի է, եւ ինչու, որովհետեւ ամբողջ գործող իշխանության ամբողջ կոնցեպտը ինչ որ մեկին մեղադրելու մեջ է, այսինքն դրանք նախկիններ է կլինեն։ Ընդդիմությունը մի զգալի մասով ասոցացվում է նախկինների թեզի հետ։ Այսինքն եթե այդ ընդդիմությունը չկա այնտեղ ներկայացված, իրանք պետք է անպայման ինչ որ մեկին մեղադրեն, չէ՞։ Այսինքն դրանց քննադատության վեկտորը ուղ էր։ Նրանք ներկայ են ֆիզիկապես, թե ներկա չեն, դա կապ չունի։ Այսինքն նույն Պապիկյանը, որ ասֆալտից բացի նույնել մեծ հարցական արշավ, որը բանի մասին պատկերացում չունի, հիմա ասենք բանակա ղեկավարում, հա, եւ այլն։ Այսինքն ինքը պետք է բնականաբար քննադատական ռետորաբանություն օգտագործի, նույնը դեղ ավելի մանր մոնրի ինչ որ այդպես տարբեր դրամաչափի ինչ որ օրգանիզմներ կան, նրանք են պետք է խոսեն, որովհետեւ իրանց խնդիրը դա ամեն հարցադրումը, ամեն հարցադրման վեկտորը ուղղել ընդդիմությանը, որովհետև իրանք օրակարգ չունեն, իրանք չեն կարող ասել, գիտեք, ես հարցում եմ, հաջողություն ենք ունեցել, բանակում ես փոփոխություններ ունեցել եւ այլն։ Այսինքն, եթե մարդիկ խնդիր ունեն քայքայելու պետություն ինստիտուցիոնալ առումով, չէ՞, դրա մեկին պիտի գտնեն, չէ՞, որ մեղադրեն, ասա, դուք գիտեք, դուք եք արել։ Իսկ այդ ընդդիմությունը անգամ եթե այնտեղ չլինի, իրան պետքա ստեղծել։ Իսկ այնպես որ այդ դրամաբանությունը իրենց վարկը շատ կանխատեսել է, գումարած որ իրենց ամբողջ կոնցեպտը եւ գործող վարչապետի այդպես գոյաբանական էությունը դա ատելության մեջ է, պետք է ատելություն սերմանես, ում իսկ պետք է առնվազն ատելությունը երկրորդ օբյեկտը պետք է լինի, չէ՞, դու սուբյեկտ ես, օբյեկտ ես, ինչ որ մեկին պետք է ստեղծես, դաժե թե ընդդիմությունը զանգվածային ինքնասփոնություն գործի, ինքը դրանից հետո էլ մեղադրելու այդ ընդդիմությունը, այդ տեսակ պատասխանատվությունից փախան ինքնասփոնություն գործես։ Այսինքն այդ ատելությունը, այդ քննադատությունը իրանց գոյությունը լեգիտիմացնող միակ եւ հիմնական փաստարկն է, ու հասարակական մի շերտ կա, որ այդքան էլ ստվար չի հիմա, բայց հավատում եմ, հասկանում եք, օրինակ այս ֆինանսական փոխանցումները 300,000-անոց շեմի հետ կապված, որ փոփոխությունը տեղի ունեցան, կանխի կար, կանխիկի հետ կապված, մարդիկ կան, ասում եմ, գիտեք, նախկիններն են եղավ, որ այսինքն աբսուրդի աստիճան է, երբեմն շիզոֆրենիա այդպես բնորոշման տակ է, էլի ավելի շատ դրսևորում, քան հնարավորը որևէ կերպ մեկնաբանել։ Իսկ մենք դուք բավականաչափ լավ գիտեք, թե ինչպեսի աբսուրդ համատություններ կա մեղադրանքներ են հնչեցում այդ նախկին պիտակավորմանը։ Հետևաբար քանի նախկինի գաղափարը կա, գործող վարչապետը փորձելու է ապրել, բայց այստեղ ուրիշ խնդիր էլ կա, ընդդիմությունը երբ որ ազգային ժողով չի վերադառնում, այնուամենայնիվ այդ պարլամենտական արհեստական պետության գաղափարը, որ մենք այսօր ունենք, ինքը այսպես 4 ոտից սկսում է կաղ դառնալ, եւ այստեղ խնդիրը ոչ թե գործող վարչապետը, ինքը խնդիր չունի, ինքը դատար դալիճում են կարագա բոցաշուշ ելույթներ ունենա, ու դելի նախկիններին մեղադրի, այստեղ խնդիրներ ունեն եվրոպացիները։ Իսկ ինչի եվրոպացիները, որտեղ եվրոպացիները նոք Ամերիկայի դեսպան, ասած ասած, այո, ինքը մեր տղեն է, մենք իրան պահելու ենք ամենցով, չէ՞։ Հիմա ձեր տղեն իրան ո՞նց է պահում։ Այսինքն դուք ժողովրդավարության բան եք, չէ՞, ռաֆիրեք, մեծ նախագահի մասն եմ ասում, դուք ժողովրդավարական ինստիտուտներն եք աջակցում, չգիտեմ, դրա մասնորեն եք տալիս, բա ընդդիմության այսպես քաղաքական իրավունքների եւ ընդհանրապես քաղաքական հետապնդումների այդ կոնցեպտների ո՞նց է վերաբերվում եւ այլն, հա՞։ Տեսեք Ջանգիրյան Գագոյի հետ կապված ինչ բեմադրություն սարքեցի, ինչ վիրահատություն եւ այլն, որպեսզի փորձեն լեգիտիմ ճանաչել, որ վստահորեն, երբ որ քննարկում ա եղել, իսկ հանդիպում եղել ա գործող վարչապետի եւ Ջանգիրյանի միջով, ասել են, ես մեղավոր չեմ, բանը դեսպաններն են ստիպել, որ քեզ պետք է հանենք, սենց։ Այսինքն մենք ունենք մի հատ իրավիճակ, որ այստեղ ավելի շատ նաեւ հաշվետվողականություն ունի ինքը արևմտյան իրեն կուրատոր կամ իրեն հովանավոր դարձած պետությունների դեսպանների մոտ, որովհետեւ այնքան տգետ եւ այնքան հակահիգենիկ քաղաքական պահվածք է ցուցաբերում, որ այդ այսպես թուքումուր, այսպես ասած, գնում գտնվում նաև Եվրամիության ներկայացուներին, ԵԽԽՎ-ի ներկայացուներին, Ամերիկայի դեսպանին եւ այլն, այսինքն աբսուրդը մեզանում դարձել է, չգիտեմ, ոնց որ կենսակերպ ու նաև քաղաքական օրակարգի մի այսպես կարևոր մաս։ Բարոյական ջան, չեք կարծում, որ արդեն անիմաստ է դառնում, հա, դեռ այսպես ասած հայացքներս ուղղած սпасել, թե
արևմուտքը ի վերջո երբ է իրապես, հա, ժողովրդավարության եւ այլնի հարցերով իրականում զբաղվելու եւ ոչ թե աչք փակելու, այսպես ասած, իրենց տղայի արարքների վրա։ Եվ քանի որ այսօր խիստ բևեռացվում է, հա, աշխարհը, նոր վերաձևումներ են տեղ ունենում, ժամանակն է, որ Հայաստանն էլ հստակեցնի իր արտաքին, այսպես ասած, վեկտորները, ուղղությունները, կամ այս կողմեն, կամ այն կողմ, նաեւ այս առումով, ինչ կասեք։ Ընդհանուր առմամբ դեմոկրատիա ասած կամ արևմտյան դեմոկրատիա ասած դա գործիք է։ Այսինքն միջի վիճակագրական ամերիկացին իր հարկերի հաշվին չի տվայթում, թե ինչու Հայաստանում ընտրությունները ավել կամ փակած դեմոկրատ չեն եւ կամ ինչու օրինակ Գորիսում կանանց իրավունքները անհրաժեշտ չափով չեն պահպանվում։ Երկի ես կողմ եմ, որ կանանց իր եւ բոլոր իրավունքները պահպանվում են անհրաժեշտ չափով եւ ըստ օրենքի, բայց ռեալ պոլիտիկը ենթադրում է հետևյալը, որ եթե ձեզ տալիս են ֆինանսական այն ծավալի միջոցներ, որ դուք իրականացնեք ինչ որ կետեր, դա կլինի, չգիտեմ, դրական պրոցեսներ, խորհրդատվություն, բարեկային ծառայություն, չգիտեմ, մեդիաների բարեվարկության ինչ որ նորմեր եւ այլն, եւ այլն, ապա այդ ամեն ինչ ուղղակի բարի կամքի եւ բարեկեցության շրջանակում չի, դրան քաղաքական օրակարգ ստեղծելու, քաղաքական այսպես ներթափանցումներ եւ քաղաքական ազդեցություն ունենալու գործիքներ, դրանք վերջին 2008-ից ի վեր Հայաստանը բազմապատիկ անգամ մտել է այդ բոլոր ծրագրային ապահովումների աջակցություններին։ Պարզ է, ախկետ երկիր ենք եղել, հազար խնդիր ենք ունեցել, կոռուպցիա ամեն ինչի հետ կապված է։ Եվ ավելին ասեմ, ամերիկացիները, ոչ միայն ամերիկացիները, եվրոպացիները շատ լավ հասկանում են, որ այդ բարեվարկության նորմեր եւ այլն չի աշխատելու, որովհետեւ եթե հայերը որոշեն օրինակ կաշարք է վերցնելու դատավոր նշանակելու համար կամ չգիտեմ դասախոսը ուսանողից փողա վերցնելու, եւ դա նաեւ լեգիտիմ է, որտեղ վերջի օրինակ մեզանում ինչ կա, չէ՞, կա մաղարիչ հասկացողություն, ի՞նչ է, լեգիտիմ կաշարք, ոչ մի ուրիշ բան, ավելի երբ դու դա չես տալիս, մի տեսակ սոցիալապես քո նկատմամբ վերաբերմունքը փոխում, այսինքն դու պետք է այդ հոգեբանությունը փոխես, արդյոք հայերը փորձում էին փոխվել, ի կարծում եմ ոչ, չէին փորձում փոխել, ուղղակի այդ փողերը գալիս էր երկիր, այդ ունեն տնտեսության վրա էր դրական ազդեցությունը։ Հիմա այդ արևմտյան դեմոկրատիա ասած ինքը արհեստական փուչիկ էր, որտեղ ոչ թե արևմուտքը պետք է որոշի կամ այլ երկիր, չգիտեմ, ցանկացած այլ երկիր պետք է որոշի, մենք դեմոկրատ լինենք, չլինենք, կամ մենք ինչպիսի դեմոկրատ լինենք, կամ ուզում ենք պետք չի որ դեմոկրատ լինենք, այլ մենք ինքներս պիտի որոշենք, չէ՞, որտեղ վերջի վերջո նպատակը որն է, առավել արդյունավետ հասարակարգ եւ պետություն ունենալը, չէ՞։ Այդ նույն արևմտյան դեմոկրատիայի կոստյումը տեսած արաբական գարունների արդյունքում ինչ տեղի ունեցավ, այսինքն փորձում են արաբական աշխարհի վրա հակցնել, ինչ էր տեղ ունում, սպանդ, այսինքն պետությունները քանդվում էին, Եգիպտոսներ քանդվում աշխարհի ամենահզոր պետություններից մեկը, դա ասացած ստոպ, դուք ձեր բանաձևերը պահեք ձեզ, մենք մեր բանաձևերով կփորձենք գալ կոնսենսուսի։ Հիմա մեկը էքսպանսիան իրականացնում արևմտյան դեմոկրատիա, որովհետև ինքը ուժեղ է, ինքը հասկանում է, որ դու նոր ես պետություն ստեղծել, դու լիքը հարցերի պատասխաններ չունես, ես քեզ ֆինանս կտամ, խորհրդատվություն կտամ, ուսուցիչներ կտամ, քո ուսանողներին կտանեմ իմ բուհերը, այնտեղ ուղեղների լվացում կանեմ, վատ իմաստով չեմ ասում, այդ ուսանողները լիքը նոր հմտություններ են սովորում, իհարկե քննադատական դատողություններ, բայց հարցն է, թե այդ գործիքները հետո ո՞նց է օգտագործում այդ նույն ինֆորմացիան, այսինքն մենք օրինակ գրանտը, ի՞նչ է, մեր մոտ գրանտի նկատմամբ կա մի տեսակ նեգատիվ ընկալում, չէ՞, բայց դա բացասական երևույթ չի, դա դրա նշանակային ծրագիրը հետազոտություն իրականացնելու, որ այլ հարց է, թե դուք այդ գրանտի հետազոտության արդյունքները ո՞նց եք օգտագործելու, օգտագործելու եք այդ պետությունը ներսից քանդելու համար, թե օգտագործելու եք այդ երկրում խնդիրը լուծելու համար, օրինակ Հայաստանում աբորտների հետազոտության հետ կապված հազարավոր գրանտներ են ունենալ, ոչ մի օրինակ բերեցի, հիմա դա իհարկե խնդիր է, չէ՞, այդ խնդիրը պետք է լուծել, չէ՞, բայց դա նաև ուրիշ ինֆորմացիա է հետախուզական, չէ՞, որ մենք հասկանում ենք, որ տարեկան այսքան աբորտները այսպիսի ազդեցություն ունեն ծնելիության հետագայում զիվաց ուժերի դրա համալրման հնարավորությունը, այսինքն ինֆորմացիան կարելի է տարբեր կերպ օգտագործել, նույն դեմոկրատիան, այսինքն միացյալ նահանգները այդ գործիքով է ուժեղ, այդ գործիքով է փորձում տեղավորվել, հա, Ռուսաստանը անվտանգության էլեմենտով է, չէ՞, ասում եմ, գիտես, ես քեզ չեմ կարող առանձնապես դեմոկրատիայի հետ կապված մեծ հմտություն, որ ինքս էլ այդ պրոցեսի մեջ եմ, չէ՞, բայց ես կարող եմ քո անվտանգությունը ապահովել, որն է հիմա քո համար կարևոր, այսինքն Հայաստանը ինչ-որ մի փուլ փորձում է բալանսավորել եւ հասկանալ, թե ում հետ որ ֆորմատում կարող է արդյունավետ շփվել, հետո եկան որոշակի պրոցեսներ, ես հիմա շատ չեմ բացվի, Արցախի օրակարգը, Արցախը ինքը Պանդորայի արկղ էր, որը չէր կարելի բացել, հա, բերեցին ինչ-որ մեկին, որ ինքը բացի այդ, ու այստեղ խնդիրը հենց Արցախը չէ, իրականում խնդիրը գեոպոլիտիկ էր, Ռուսաստանի ռեգիոնից դուրս մղել էր հիմնական այսպես պլացդարմը Ռուսաստանին, ու վերջնական երևի այսպես ասեմ, գոնե իրենք այդպես էին պատկերացնում, դա Հայաստանի Հանրապետությունն էր եւ Արցախի կոնֆլիկտը,
որովհետև ոչ միայն Հայաստանից են։ Եթե կա Արցախի կոնֆլիկտը ուտեղ ներգրաված է Ռուսաստանը, հետևաբար իրեն չես կարող հանել։ Այսինքն խնդիրը պետք է լուծես, հետևաբար իր ներկայությունը այստեղ դառնում է անիմաստ, չէ՞։ Եվ երկրորդ խնդիրը հայ-թուրքական հարաբերությունն է, չէ՞։ Հայկական անկալումը հետևելն է, թուրքերը մեզ կցեղասպանան, հետևաբար մեկին պետք է դիմել, այդ մեկը Ռուսաստանն է։ Հիմա եթե թուրքերի հետ դառնում ես սիրո և հանդուրժողականության կլիենտ, հա, ստացվում է, որ միջնորդի կարիք չկա Մոսկվայի կամ եւ այսինքն նշանակում 100-երկրորդ ռազմաբազան եկեք հանենք։ Դրա իմաստը չկա, որտեղ դա արդեն սկսում է խանգարել ոչ թե օգնել։ Իս թուրքերի հետ հարաբերությունները ի՞նչ է, դու պատմությունը ցույց է տալիս, որ իրաց մոտ ամեն ինչ լավ ստացվում է ցեղասպանել, որում բոլորին եւ հնարավոր բոլոր ձևերով, հա, դա հիմա նաեւ տնտեսական ցեղասպանություն կոչ, Վրաստանը ներսից վերցնել, փորձելու Հայաստանը վերցնել, արդեն կիրառական քայլեր կան։ Այնպես որ արևմտյան դեմոկրատիան, հայ-թուրքական հարաբերությունը, Արցախի խնդիրը, դրանք մեծ, այսպես մեկ շղթայի, այսպես շարունակվում է, դեռ 2000-ականներին Բրժեզնսկին նշում էր, թե ինչպես պետք է Ռուսաստանի դեմ պայքարել, ու իզուր չէ, որ հենց Ուկրաինայի անուններ տալիս, Ադրբեջանի անուններ տալիս, որպես այն երկրներ, որոնց վրա Միացյալ Նահանգների ղեկավարությունը պետք է այսպես խաղադրույք անի, Հայաստանը ամբողջ գրքում երկու անգամ է այսպես հանդիպում, ինքը որպես պրիդատը, ու հայերեն չգիտեմ, այսպես որպես կցորդ էր դիտարկում, հա, եւ իրականում կցորդ էր, ինչու՞, որտեղ Հայաստանը ինքն իրան այսպես դրսևորել է։ Եթե մենք ունենայինք արդյունավետ մենեջմենտ պետական, եթե ունենայինք շատ հարցերում այլ մոտեցումներ, մենք լինենք շատ ավելի մրցունակ, իսկ այդ նշանակում է, որ մեր ձայնը, տեղը, մեր դերը կլիներ շատ ավելի նշանակել են, մեզ հաշվի կառնեին։ Իսկ հիմա, իսկ առավել եւս հիմա մենք դադարել ենք, մենք այսպես քննարկումների սեղանի վրա ենք, ոչ թե կողքը կամ մեզ արդ հարցերը երբեմն չեն այլ հարցը։ Ու այսօր հասել ենք մի իրավիճակի, որ շատ բացահայտ է, հա, ամեն ինչ։ Կանադայի արտաքին գերատեսչությունն ասում է, որ Հայաստանում դեսպանատ ունենք բացում ռուսական ազդեցությունը նվազեցնելու համար, ինչին արձագանքեց նաև Ռուսաստանի դեսպանատունը, հա, որ սա ուղղակի ամբարտավանությունը նման հայտարարություններ անել է եւ այլն։ Ես Հայաստանի գերատեսչության արձագանք որպես այդպեսին, այդպես էլ չեղավ։ Որն է մեր պետական շահը, մեր ռազմավարական գործընկերոջ հետ անկեղծությունը, պարոն Ղևոնդյան, մեր երկրում երկու դեսպանատուն, այսպես ասած, կռիվ են անում, մեկը դեռ նոր բացվող, մյուսը, որը մեր ռազմավարական դաշնակիցն է։ 2008 թվականից ի վեր, ավելի շուտ էլ կարելի է որոշակի դրվագներ հիշել, Հայաստանում սկսել են պրոցեսներ, դրվագային պրոցեսներ, գոնե արդեն պլանավորված որոշակի գործընթացներ, հեռանկարը մեծ 10 տարվա կտրվածքով ռուսական ազդեցությունը թույլատրելու առումով։ Դրանք տարբեր դրսևորումներ ունեն։ 2000, ես քիչ տարնակ բան ասեմ, մարտի 1-ը դրա էլեմենտներից մեկն է եղել։ Ես շատ չեմ մանրանա ինչպես, ոնց եւ այլն, բայց դրա էլեմենտներից մեկն է։ Խնդիրը այստեղ լավ կամ վատը չի։ Մենք խոսում ենք մեր պետության քաղաքական պատմության մասին եւ այն գեոպոլիտիկայի, որի մեջ մենք ապրում ենք, հա։ 2018 թվականի հեղաշրջումը եւ իշխանության հանձնումը Ռուսաստանի ռեգիոնից դուրս մղելու պրոցեսի հերթական արարն էր։ Հայաստանում այդ հիմնադրամների բուծումը, ՀԿ-ների եւ այլն, այդ դրանք փափուկ ուժի արդյունավետ քաղաքականության գործիքներն էին։ Իրանք զորք էին սարքում, փափուկ զորք էին սարքում, որ պետք է փաթեթավորում տար, որ իբր Հայաստան 2018 թվականին իշխանապողություն ա եղել։ Ինչ վերաբերում է Ռուսաստան արևմուտք հարաբերություններին, Ռուսաստանը տևական ժամանակ, այսպես դեռ Բեռլինի միավորումից հետո, այսպես 89 թվականին կարծեմ, այսպես որոշակի պայմանավորվածություն կա ՆԱՏՕ-ի հետ, որ արևելք չեն գնալու, որովհետև տրամաբանական է երկու մեծ բևեռներ, որոնք ունեն միջուկային պոտենցիալ, իրանց միջև պետք է որոշակի դիստանցիա լինի, բուֆերային գոտի։ Բայց քանի որ Ելցինի ան Ռուսաստանը թույլ էր եւ կուլ էր տալիս ամեն ինչ, վերջիվերջո պետություն պահելու խնդիր ունեին եւ կար այն ամեն ինչ, որ կատարում էր այսպես կոչվել ընտանիք, հա, սիմիա ասած, Ռուսաստանում կառավարում էր Ելցինի ընտանիքը։ Եվ օլիգարխիզացիա, կրիմինալիզացիա, երկիրը քանդվում էր ուղղակի։ 98 թվականից, երբ որ իշխանության եկավ ներկայիս ղեկավարը Ռուսաստանի, պրոցեսները որոշակիորեն սկսեցին փոխվել, դանդաղ, բայց փոխվել։ Ռուսաստանը հաճախ ունակ չէր դիմագրավելու այն ամեն խայտառակ, այսպես փոքրիկ կապիտուլացիաներին արտաքին քաղաքական, որ Ելցինյան Ռուսաստանում դարձել էր սովորական։ Կոզերևին, օրինակ Ռուսաստանի արտգործնախարար, կարելի էր դատել կամ Շավարնաձեին, ովքեր խայտառակագույն պայմանագրեր էին կնքում ի հաշիվ Ռուսաստանի ազգային շահերի։
Ես Ռուսաստանի կամ այլ երկրի ազգային շահերի պաշտպանը չեմ։ Ես այն գեոպոլիտիկայի մասն եմ խոսում, որի շուրջ մի փոքր երկիր գնդասեղից ոչ այդքան մեծ փորձում է գոյություն ունենալ, հա։ Մեր անվտանգության երաշխավորը միակ երկիր աշխարհում, որ որևէ կերպ հետաքրքրված էր Հայաստանի պետության գոյության օրակարգի մեջ, դա եղել է Ռուսաստանը։ Արցախյան հակամարտության ժամանակ էլ ահրելի ծավալի զենք զինամթեր, ես թիվը չեմ ասի, 9-նիշ թիվը, հա, փոխանցվել է Հայաստանի Հանրապետությանը, դե դա Ռուսաստանի ներքաղաքական օրակարգում պրոբլեմա է։ Հիմա պետք է հասկանալ, որ Ռուսաստանը մեզ չի որթեգրել։ Մենք վերջի վերջո պետություն ենք, թե չպետություն։ Եթե մենք ուզում ենք, որ ինչ-որ մեկը մեզ որթեգրի, մենք որբանոցից ենք, մենք կարանք հանձնենք սահմանադրություն ինչ-որ պետության, ասենք դուք որոշեք մենք ոնց ապրենք։ Բայց ոնց հասկանում, հանրային ընկալումը եւ նաեւ պետական ընկալումը հաճախ հենց այդպեսին եղել է։ Ու դաշնակցային հարաբերությունները իրենք խառնել են դրա հետ, որ մեզ որթեգրել են, մեզ պետքա ճաշիկ տան, չգիտեմ, աջակցեն, չգիտեմ, լվացացնեն եւ այլն։ Հիմա եթե մենք պետություն ենք, մենք սպանում ենք պետությանը, եթե պետություն չենք, գնում հանձնվում ենք, ցանկալի է լինել պետություն։ Այսինքն նաեւ ինքնիշխանություն, պատասխանատվություն։ Հիմա երբ որ դու պետություն ես, դու ունես արտաքին քաղաքական ընկալում ազգային շահի պատկերը, ու պետք է հասկանաս, ում հետ է ճանապարհը, որտեղ խնդիրը ցանկությունն է, այսինքն միշտ կարելի է գտնել ինչ-որ գեղեցիկ տուփ, կարմիր բանտիկը, որը շատ գեղեցիկ է, որ շատ հաճելի է արտաքնապես, բայց մեջը դա տաշկա։ Ես գերադասում եմ առանց կարմիր բանտիկի տուփը, որտեղ կա անհրաժեշտ քանակությամբ զին տեխնիկա, որ ես կարողանամ ինքսից եւ իմ պետությունը պահպանել, պաշտպանել այնպիսի մի միջավայրում աշխարհակայական, որտեղ մենք ապրում ենք։ Ես որևէ հանճարեղ նոր թեզեր չեմ ասում, դա իրական կյանքն է։ Եթե մենք մոռանում ենք ռեալ պոլիտիկա, այսինքն Հայաստանը Թուրքիայի համար 20 րոպեվա խնդիր է։ 20 րոպեվա ամբողջ Հայաստանի մասն եմ դիպես ասում։ 20 րոպե մենք չենք կարա դիմագրավել։ Ես չեմ ահաբեկում կամ չեմ սպառնում, ես խոսում եմ իրական քաղաքականության մասին։ Հիմա կա միակ երկիրը, որ այդքան նաև անվճար մեզ զենքա տրամադրում։ Ֆանտաստիկ բան ասեմ ես։ Ռուսաստանի ղեկավարությունը զենքա փորձել փոխանցել Հայաստան, Հայաստանի ղեկավարությունը հրաժարվել է։ Այսինքն մենք ունենք անգամ այդպիսի իրավիճակ, ինչի հրաժարվել։ Որ եթե հանկարծ այս ռեգիոնում երկրորդ ճակատ բացվեր Ռուսաստանի դեմ, որտեղ ռուսները ներգրավելու էին, չէ՞, որտեղ բրիտանացիները անդադար գալիս էին Ադրբեջան, համոզում էին, որ ճակատ բացել է, ճակատը երկկողմանի ճակատն է, Իրանն էլ էր մասնակցելու, դառնալու էր մեծ պատերազմ, չէ՞։ Հայաստանի գործող իշխանությունները հրաժարվում են զենք վերցնել, որպեսզի չդիմադրի, ասես զենք չունեմ, չեմ կարող դիմադրել, հանձնվում ենք։ Այսինքն մենք ունենք հայ պետություն, որի հիմնական ռազմավարական գիծը հանձնվելն է, ու կապ չունի ու հանձնվում։ Անդորում հետաքրքիրն է, որ այդ նույն հանձնման խոստումները տալիս է բոլորին։ Գնում է Մոսկվա, տալիս է այնտեղ, գնում է Բրյուսել, տալիս է այնտեղ, գնում է Անկարա, Բաքու եւ այլն եւ այլն։ Այսպեսի բարդագույն իրավիճակում ենք աշխարհում այսօր, նոր աշխարհակարգը ձևավորում։ Ինչ ասել նոր աշխարհակարգ, այդ նշանակում է, որ հիմնական սուբյեկտները որոշակի փոխհարաբերություններ են բարձում միմյանց միջև, ուժի դիրքերից, միտեղ պատերազմով կլինի, միտեղ ոչ պատերազմով հիբրիդային կլինի, երրորդ երկրներում պատերազմներ կլինեն այդ երկու պետությունների միջև։ Մի խոսքով ազդեցության զոնաներ են ֆիքսում։ Այդ ազդեցության զոնաները անցնելու են նաև հարավային Կովկասը։ Ես կարծում եմ, որ Հայաստանը գտնվելու է երկու պետության կամ երեք պետության ազդեցության զոնայում, իսկ Հայաստանը բաժանվելու է երեք պետության միջև, քարական քարտեզի վրա չէ միգուցե։ Բայց այստեղ օրինակ ազդեցություն ունենալու Թուրքիան, ազդեցություն ունենալու Ռուսաստանը եւ ազդեցություն ունենալու, ասենք թե Իրանը, հա։ Իրանը հենց այնպես գեներալներ չէր ուղարկում Սյունիք։ Իրանը գեներալներ էր ուղարկում Սյունիք, հասկանալու համար ռազմական գործողությունների ժամանակ ինչ են անել, որտեղ իրենք կոնկրետ հասկանում են, որ կարող է լինի պրարիվ, այսինքն Ադրբեջանը այն կողմից մտնի, Թուրքիան այս կողմից մտնի, որովհետեւ եթե հայկական կողմը այդ թվում նաև գործընկեր դաշնակից իր այսպես այլ երկրների, ասում եք, գիտեք, ես ունակ չեմ ինձ պաշտպանել, այդ նշանակում ես չեմ դիմադրելու։ Այդ նշանակում է Իրանը, եթե բացահայտ, ասում եք, գիտեք, մենք չենք թողի, որ սահմանը փոխվի, այդ նշանակում է Հայաստանի վրա խաչ քաշած։ Այսինքն հայերը ուղղակի հանձնվելու են, իրանք չկան։ Ես չեմ հիշում աշխարհի պատմության մեջ, միգուցե ես տեղյակ չեմ, այդպիսի իրավիճակ, որ մի պետությունը այդպիսի վարկ դրսևորի մյուսի նկատմամբ, ավելին այդ պետության քաղաքացիներն ու էքսպերտային բան հանրությունն էլ ոգևորվում, որ Իրանը մեզ պաշտպանել, Իրանը մեզ չի պաշտպանել, Իրանը Իրանն է պաշտպանելու։ Ասելա Սյունիքը այդ ձերը չի, Սյունիքը այդ իմնա։ Եթե ձեզ թվում է, որ պանթուրքիստական դուգան իրականություն կդառնա, դուք սխալվում եք։
Որպեսզի դրան չհանգենք, Ռուսաստանն ու Բելարուսը ունեն իրենց կոնցեպտը, հա։ Վերջին կոնֆերանսի ժամանակ ռուս-բելարուսական Վլադիմիր Պուտինն ասաց, որ պետք է արագացնել միութենական պետության, այսպես ասած, ինտեգրման, խորացման գործընթացը։ Լուկաշենկոն ուղիղ հայտարարեց, որ հետ խորհրդային պետությունները, եթե ցանկանում են պահպանել իրենց անկախությունն ու ինքնիշխանությունը, պետք է միավորվեն միութենական պետության մեջ։ Հետաքրքիր է ձեր տեսակետը, հա, այս գործընթացի վերաբերյալ, եւ որքանով Հայաստանը կարող է նաեւ տեղ գտնել այդտեղ։ Այդ միութենական պետության գաղափարը նախ նոր չի, դրա մոդիֆիկացիաներից մեկը օրինակ եվրասիական եվրազեսներ։ Իհարկե այդ գաղափարը գացել Ղազախստանից, Ադրբեջանն էր դրա, այսպես ասած, քավորը, բայց քավորը մի բան է, լեգիտիմացնող այսպես սուբյեկտը Ռուսաստանի, իդեմս Ռուսաստանի այլ բան է։ Ղազախստանում իրավիճակը փոխվել շոշափելի ու կարծում եմ Ղազախստանում էլ կլինեն այս վերջին անկայունությունները, դրանք վերջինը չեն լինի։ Այս քիչ առաջ որ նշեցի ազդեցության գոտիների դաշտը, ձևորվում է, ես դրա մասին էի նաև ասում։ Թուրքիան մեծացնում ազդեցության շրջանակը։ Թուրքիան հյուսեի Սիրիայա, Վրաստանա, Հայաստանա, փորձում է, ես իդե բաղկան իրագատեսական եմ համարում, ինչ որ մի օր հույն թուրքական ռազմական բախում, որտեվ թուրքերը այսպես աշխատանքային լեկտիացել են ներուժի տեսանկյունից։ Տնտեսության լիքը խնդիրներ ունեն, բայց ինքը իրան դիրքավորումը որպես գերտերություն, ինքը ամենտեղ ներգրավումը, խնդիրներ է ստեղծում, ասում է առանց իմ հետ բանակցելու, իմ հետ պայմանավորելու այդ խնդիրները չեն կարող լուծել։ Հիմա Ռուսաստանի մոտեցումը հետևյալն է, ասում է, ես ինչի արևմուտքի հետ նստեմ բանակցեմ, արևմուտքը ՆԱՏՕ-ն, չգիտեմ, երկու տասնյակի տավել պետություններն են, որոնք կառավարում են մի սուբյեկտից անել Միացյալ Նահանգներն, հա, ասում եկեք Թուրքերի հետ աշխատենք, տեղում աշխատենք, հա։ Թուրքիան այդ ընթացքում դիրքորոշում է վաճառում ՆԱՏՕ-ի, Շվեդիայի, Ֆինլանդիայի մասով, Էֆերի մասով, ռմբակոծիչների մասով եւ այլն եւ այլն, այսինքն քրդական յուլենականների հետ կապված նաեւ դիրքորոշումներ են ստանում։ Այսինքն կա նաեւ այսպիսի իրավիճակ, բանակցում են արանքում, ով ում ավելի շատ կդրեք կենցաղացում գցում է, հա, ով ու վրա ավելի թանկացախում իշունն է, կամ ով ավելի շուտ է փախտում process-ից, գնում է ուրիշի հետ հարաբերում։ Եթե այդպիսի process-ը շարունակվի, չեմ բացառում, որ այստեղ ռեգիոնալ բախում կարա տեղի ունենա։ Իրանը օրեր առաջ դիվանագետները կալանավորել, այլ թե նաև Բրիտանիայի փոխդեսպանին, հա։ Ինչ գործ ուներ Բրիտանիայի փոխդեսպանը իրանական անապատներից մեկում հողի տեստեր վերցնում, չէ՞, ուզում էին հասկանալ միջուկային զենքի խտություն կա այնտեղ, այսինքն ռադիոակտիվ նյութեր կա, թե չէ։ Այսինքն մենք գլոբալ փոփոխությունների մեջ ենք։ Միութենական միութենական պետության գաղափարը բավական հում է, որովհետև եթե մենք խոսում ենք, ու իրանք պակետներ են արդեն ստորագրել Բելարուսն ու Ռուսաստանը, այսպես մոտարկման, հա, նույնականացման, որտեղ դրանք երկու ահռելի պետություններ են, ահռելի տնտեսություն ու ահռելի ամեն ինչով, հա։ Հիմա մենք այդ ամեն այդ մեծ կինոյի մեջ այս պահի դրությամբ այդ գաղափարը իհարկե Հայաստանում, Հայաստանին առաջադրվել է, ավելին ասեմ, Հայաստանի գործող քաղաքական խմբակի ներկայացուցիչներից մեկը պատերազմից հետո, այդ թվում նաև իր մոսկվայից ժամանակ ինքն է առաջարկել, որ Հայաստանը միանա այդ միությանը, հա, այն մարդը, ով աչքի էր ընկնում ընդգծված հակառուսականությամբ, հա, եւ այսպես տարբեր տիպի պլակատներ է Ռուսաստանի դեսպանության դիմաց այսպես պարզում, հա, բայց հետագայում տեղի ունեցել որոշակի փոփոխություններ, այսինքն հրաժարում է թեզից, բայց ցանկացած թեզ պետք է քննարկել հասկանալու համար, դու որքանով ես տեղավորվում դրա մեջ։ Ցավոք մեր պարագայում ընտրություն չկա, որովհետև մեր մոտ ընտրությունը մի քանի թեզի միջև է՝ վատ, ավելի վատ, կատաստրոֆիկ վատ եւ ցեղասպանություն։ Այսինքն մենք արդյունավետ ընտրության հնարավորություն նաեւ ինքներս մեր համար ոչնչացնում ենք, սարկում ենք այս վատերի միջև ընտրությանը։ Այն աշխարհը ինչ կորոշի, ինչ դատավճիռ կկարող է բացառապես իրականանալ։ Բացառապես այդ կոնցեպտն է այստեղ աշխատելու, ու ես չեմ կարծում, որ այտենց օրինակ այդ միության մեջ շատ բոլորը սպասում են, որ Հայաստանը անդամակցի։ Հայաստանը պրոբլեմ երկիր է։ Այսինքն Հայաստանը ինքը պրոբլեմ է,
դուք ուզենայիք ինչ որ մի միության, այսինքն մի միություն ստեղծեք, որտեղ մենք պրոբլեմ պետություն բերեք, որը տեղով պրոբլեմ է, ինքը կոդեմ է աշխատելու, հա, որ ում դու ասում ես օրինակ ՀԱՊԿ-ի մասով դիմումի ձև կա, դիմիր, մենք կաջակցենք, ինքը պրինցիպիալ չի դիմում, տես, որպեսզի հետագայում այդ թեզը սկսի մեդիաներով տարածել, ուր օրինակ ՀԱՊԿ-ն ասած կամ Ռուսաստանը ասած, այսինքն դուք ուզենաս 5-րդ շարասյուն բերես մի տեղ, որտեղ կա որոշակի մոնոլիտություն, այսինքն դեռ պետք է հասկանալ Հայաստանը այստեղ ինչա մնալու, եւ Հայաստանը ընդհանրապես ուզում է պետություն մնա, թե չէ։ Երբ որ ես ասում Հայաստան էս բարագամ, ես ինիկատի չունեմ միայնը գործող իշխանություն, ես ինիկատի ունեմ դիմությանը, ես ինիկատի ունեմ հասարակությանը, որտեղ վերջի վերջո այս պետության նաեւ հա դե յուրը ղեկավարը գործող կառավարությունն է, բայց կան քաղաքացիներ, կան մենք եւ կա նաեւ ընդդիմությունը, այսինքն բոլորի այսպես կոլեկտիվ որոշումն է, ասել որ միայն իշխանությունն է, ոչ, այդպես չի։ Իշխանությունը մանդատ է տվել, բայց այդ մանդատը ունի որոշակի լիմիտներ։ Եթե դու տեսնես, որ իշխանությունը այդ ամեն ինչը այսպես տանում է դեպի կորցանում, դու պետք է քայլեր ձեռնարկես։ Իսկ պետություն փրկելու համար, ինչպես Մաքիավելին ասում էր, բոլոր հնարավոր գործիքներն ու միջոցները կիրառելի են, հա։ Եթե դու չես ուզում, այդ հարցը, այդ արդեն ուրիշ հարց է։ Դու ինքդ քեզ մեկուս ասում ես որոշում ընդունել։ Ցավալի է, բայց մեր պետությունը այս պահին հենց այդ կարգի վիճակում։ Պարոն Ղևոնդյան, միշտ ամեն անգամ այս սեզոնին խոսում ենք, որ այս տարի լինելու է թեժ աշուն։ Հիմա ինչի պիտի պատրաստվենք, հա, քաղաքական զարգացումների, թե աշխարհաքաղաքական զարգացումները ավելի շուտ են թակելու մեր դուռը, թե լինի պատերազմների տեսքով, թե այլ, հա, այսպես ասած, կոնկրետ բևեռացումներ եւ այլն եւ այլն, թե մենք աշնանը կարողանալու ենք, այսպես ասած, ներքին հարցերը լուծել եւ ազգային օրակարգ ձևավորել։ Ես այդ աշնանային ակտիվացումները պետքա բավանդակություն ունեն, նպատակ ունեն, չկան ակտիվանալ, հանուն ակտիվանալու, որ ցույց տալ իմիտացիա, ես կարծեմ անիմաստ է։ Գեոպոլիտիկան սրվելու է, կյանքը դառնալու է շատ ավելի ծանր, շատ ավելի թանկ, շատ ավելի բարդ, հա։ Մենք սահմանել էլի զոհեր ենք ունենալու, մենք չենք ունենալու բանակ, այսինքն ոչ թե չենք ունենալու, այլ բանակ հետևականը այս պահին էլ կանդվում է, հա։ Մենք ունենք վճռականության պակաս, մենք մեծ խնդիր ունենք, շատ ենք խոսում, մենք սոցիալական ցանցերում պետություն ենք պահում, պաշտպանում, ստատուսով այսպես ազգային անվտանգություն ենք ապահովում, այդ ասենք, չգիտեմ, ով է հիմա խոսում գերիների մասին, ոչ մեկ։ Իսկ գիտեն ինչ է Ադրբեջանում գերի ընկնելը, գիտեն, հասկանում են դա ինչի մասն է։ Հիմա ես հարցադրումներ եմ անում, միգուցե ձեր մյուս հյուրերն էլ հարցադրումներ արել, բայց այդ կան այդ հարցադրումները, չեն լուծվել այդ հարցադրումները, դրա խնդիրը հիմնականում գործող իշխանությունն է։ Եթե դու հասկանում ես, որ այն ռազմավարությունը այդ իշխանությանը իշխանազրկելու եւ, չգիտեմ, քաղաքական աղբանոցը նետելու չի աշխատում, դիճկուն լինես, ամբիցիաներ չպետք է ցույց տաս, պետք է հասկանաս, որ նույն քայլը անելով ամեն անգամ ուրիշ հետևանք չի ունենալ, նույն հետևանքն է ունենալու, չպետք է լինես քարակուսի, չպետք է լինես կարծրացած, այսինքն պետք է փորձես բոլոր հնարավոր գործիքներով պետությունը փրկել, եթե ուզում ես փրկել, այդ ամենակարևոր հարցն է։ Եթե կներեք արտացում զահլաճ ունես, այնպես իբր քաղաքականություն են խաղում։ Ուրեմն այս դեպքում միգուցե պետք չի խանգարել ուրիշներին, եթե ուրիշների կան, եթե կստեղծվեն, եթե, չգիտեմ, մեր մոտ խնդիրը ո՞նն է, 4 հոկով 5 երկ են երկու։ Ես տարբեր տիպի հավաքների այնքան եմ մասնակցել, դուք որ տեսնեք ինչի մասն են խոսում մարդիկ, այնպես կարող է խելագարվել, էլի։ Այսինքն կարևորը հիմնականը թողած ինչ որ բաների մասն են խոսում։ Ասենք մեկը մի օր ասում է, ես հանձնեցի բանման, հետո կեժամ հետո ասում է, ես փրկեցի այդ, այլ այդ գյուղը կամ այդ, չգիտեմ, ինչ չհանձնեցին։ Այսինքն ես տանում եմ, մեկին փրկեցինք Բերձորն ու աղա։ Ես չգիտեմ, ես խնդիրը նաև այսպես նաև տգիտությունն է։ Օրինակ, ասենք, քանի հոգի է կարդացել նոյեմբերի 9-ի հայտարարության տեքստը։ Մարդիկ խոսում են դրա մասին, որ մի զգալի մաս չի կարդացել, չեն հասկանում ինչի մասն է խոսքը, բանը, հա։ Ես նաև հասկանում եմ մի ուրիշ բան, որ այդ մարդիկ ինչ որ փորձում են մեկին գտնեն, որ ինչ որ իրանց հույս տա, բայց հույսով չի, զինվել է պետք, մարզվել է պետք, չգիտեմ, մտածել է պետք, ալենտրանքային լուծումներ են պետք, հա, մեկ էլ այդ կոչեր, այդ որ ասում են կոչ է, ինչ կոչ, կա ինչ հանշանակում գործով վարչապետին, ասում են գնա, դուք ասեք հասկանում եք ինչ եք ասում այդ մարդուն, գնա, ինքը հասկանում է, չէ՞, որ որը ինքը հրաժարական տվեց, ես երկրում մի քանի տասնյակ հազար մարդ սպասում է դրան,
որ այդում նաև իր բարերն եմ կրկնում, որ ֆիզիկական ինչ որ հաշվեհարդար տեսնի։ Ինքը իր ելույթներից մեկում ասաց, ես ունեմ նաև անձնական անվտանգության ռիսկեր։ Ինչի՞ է ՊՊԾ-ն բերել կպցրել իր անհատական վերահսկողությանը, այսինքն օրենք փոխեցին եւ այլն, ԱԱՑ-ից առանձնացրեցին անհատապես վարչապետին ենթարկում։ Իսկ հասկանում ա՞, չէ՞, ինչ արել էս պետությանը։ Մենք ինչ որ ռոմանտիկ լալահարաշ տեքստեր ենք ասում, Շուշին հանձնել են, Շուշի ռեստորան են բացում, այնտեղ չգիտեմ։ Ինչքան կարելի է Վանո Սիրադեղյանի այն թեզը, որ հայը գերադասում ա պատմական հայրենիքը իր իրական հայրենիքից անընդհատ ապացուցել։ Ինչքան կարելի է։ Եթե չեք ուզում պետություն ունենալ, եկեք որոշում կայացնենք, ու կամ կայացրեք ավելի շատ, այդպես ճիշտ է, առանց այս երեսպաշտության կեղծավորության հասկանանք ինչ ենք անում, հա։ Թե չէ, սա նաև շատ վտանգավորային իմաստով, որ եթե առողջ քաղաքական օրակարգեր, ուժեր, ինչ-որ սուբյեկտներ փորձեն մոբիլիզացվել, ամեն այս ֆալս ստարտերը, այսպես հիասթափություն են մտցնելու հասարակությանը, ու նրանց չեն հավատալու։ Ասել են հերթականն է գալու խափի, մարդիկ պետության գերեզմանի վրա անձնական պիար են անում։ Կամ ի՞նչ հնշակում, գնում եք, ասենք, հեռաբլուրում ինչ-որ մի, ասենք, նահատակված զինվորի գերեզմանի մոտ ինչ-որ ֆոտոսեսիաներ եք կազմակերպում։ Իսկ չասկսա, դերասան է բոլորը։ Իսկ այն արժեքային ընկալումները, որոնք պետության հիմքում դիլինեն, նրանք ջնջվել են։ Քանի հոգի պատժեց այն մարդկանց, ովքեր ասացին, այո, մենք խնդիր չենք տեսնում, որ բանա Արցախը Ադրբեջանի կազմում է։ Քանի հոգի, քանի գեներալ հրաժարվեց ազգային հերոսի, այդ նաև Արցախի ազգային հերոսի, հերոսի կոչումից։ Կապիտուլյացիայի արդյունքում 5000-ից ավել զոհ ունեցող պետությունում դուք ի՞նչ ազգային հերոս։ Ինչ գնացել եք բանը, դիմադրության կամ ինչ գիտեմ, մյուս շարժումների միտինգներին եք մասնակցում, որ բան մաքրվեիք, հա, լեգիտիմացվեիք։ Չեք հասկանում, որ բարոյական ճգնաժամի խնդիր ունենք մենք ավելի շատ, որպես ազգ ինքնություն, չգիտեմ, որպես հանրույթ։ Թե դ բանը, ինչ ասեմ, թոշակը իրանց համար շատ ավելի գերադասելի է։ Դուք ի՞նչ ազգային հերոս։ Ինչ անշան, ազգային հերոսի, տեսակ ոնց, հիշում եք, որ քաղաքացի Փաշինյանը, որ գնաց ՊՆ-ը, ոնց այդ գեներալները վարչության պետերը ոտքի կան, պատիվ տվեցին, այո։ Ընդամենը օրեր առաջ, երբ հայտարարել էին, որ հրաժարականն են պահանջում։ Իսկ հիշում եք, օրեր, օրեր չէ, մի քանի շաբաթ առաջ նույն Երևանի պետական համալսարանում, ինչ որ միջոցառման ժամանակ, օպերայի բալետի թատրոնում, ինչքան մարդ ծափ էին տալիս և մեդալներ էին ստանում, այսինքն դու գնացել ես մեդալը ստացել մի մարդուց, ով ասում է, այո, Արցախը Ադրբեջանի կազմում ես տեսնում եմ, ես նշաձող եմ իջեցնելու, 5000-ից ավել մարդկանց ես կարող էի փրկել, բայց չփրկեցի, որի ինձ չասեն, այսպես, այսպես, այսպես։ Դու գնացել ես այդ մարդուց մեդալ ես տանում, այդ մարդու հետ ի՞նչ օրակարգ։ Այդ մարդը մեր շուրջը ապրում, այդ մարդկանց հետ մենք շփվում ենք աշխատանքային միջավայրում, որևէ մեկը չի փորձում խնդիր անձնական հարթություն մտցնի։ Չի կարա այդպես լինի, քաղաքականն ու անձնականը դրանք նույնն են, ինչա դու քաղաքականությունից կարաս լես անբարոյական ամենավերջի սորտի տեսակի մարդ, իսկ դեց անհատական հարաբերությունը բարձր բարոյական նկարագրի մարդ չի լինում այդպես, չէ՞։ Այդ ինչա քաղաքականությունից դու չէ։ Այսինքն մեր խնդիրը շատ ավելի բարոյական արժեքային է առաջին հերթին, եւ կամ քաղաքական թիմերը ավելի շատ իրար օգնում են, թե խանգարում են։ Կա արդյոք այն քաղաքական կամքը սրան հանելու, ի՞նչ մրցակցություն, պետություն փրկելու ժամանակ իրար հետ եք մրցակցում, մրցակցեք, իգտել նայմ ասում է, խնդիր չկա։ Չավուշ Շոգնուն ի՞նչ էր ասում օրեր առաջ, ասում էր, հստակ մեր համար խնդիրը Հայաստանում ընդդիմությունը, չէ։ Իսկին եթե իրենք տեսնում են, որ հնարավորության պատուհան կա ընդդիմությունը կարա խանգարի, դուք ո՞ս կարաք իրար հետ մրցակցեք, ո՞ս կարաք դուք գնաս, ասենք, քո ծառայությունը առաջարկես Հայաստանի գործով վարչապետին։ Միակ խնդիր օրակարգ պետք է կոնկրետ անձից ազատվելը, բայց այդ անձը խնդիր լուծելը չի, դա էլ պետք է հասկանալ, որովհետև բոլոր այն խնդիրները, որոնք կան եւ որոնք հետագայում լուծման ենթակա են, այսպես առելի ջանք են ենթադրում։ Ես կարծում եմ, որ նաեւ այն քաղաքական թիմերը, ովքեր պայքարում են, այդ քաղաքական թիմերը շատ-շատ մարդիկ որևէ ձեւ չպետք է ներկայացված լինեն Հայաստանի ապագա որևէ իշխանության մեջ, որևէ։ Բազմաթիվ պատահապաշտներ են հայտնվել հիմա, Facebook-ը այդ հնարավորությունը տալիս է, չէ՞, լայֆերը, բաները, տենց
շատ վտանգ է, որ հասարակությունը մի էմոցիոնալ վիճակից գրում է մյուս էմոցիոնալ վիճակի։ Ու դա էս տանում են, առանցքում էլ թուրքերը, ադրբեջանցիները եւ հայաստանը գործող իշխանությունը զգորս տնանում։ Բավական բարդ վիճակում ենք անկեղծ ասած, այսինքն եթե ասենք հստակ լուծում կա այս պահի դրությամբ, չկա այդ հստակ դեղատոմսը, բայց process-ները պետք է գնան զուլալման ճանապարհով։ Ես կարծում եմ, որ նաեւ այս խնդրը այստեղ ավելի շատ բավական լուրջ ազդեցություն ունենալու գեոպոլիտիկ ռասկլադը, հա, ինչպեսին կլինի, երեք Ռուսաստանի ղեկավարն է Հայաստանի վարչապետի հետ խոսել, Իրանի անվտանգության խորհրդի քարտուղարի այցը հենց այդպես չի իհարկե, օրեր առաջ հայ-թուրքական այսպես այդ շփման ֆորմատի երթական նիստն է եղել իր հայտարարական արձանագրումներով եւ այլն եւ այլն։ Մենք բավական ոչ շահեկան վիճակում ենք ու Հայաստան պետության ապագայի հետ կապված այստեղ հստակ օրակարգային հարցադրումներ կլինի, թե չի լինի։ Այդ դրա մասն եմ ասում, որ մեր մոտ ընտրությունը սովորաբար վատերի եւ ծայրհեղ վատերի միջև է, բայց դա հիմնականում հենց մեր խնդիրն է, ոչ թե ուրիշների։ Շնորհակալ եմ հետաքրքրությունից համար։